Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք Գերագույն խորհրդի եւ Ազգային ժողովի նախկին падգամավոր Ազատ Արշակյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Արշակյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ եմ։ Պարոն Արշակյան, այսօր ուզում եմ զրուցել մի կարևորագույն թեմայի մասին։ Ռուսաստանը թեև Հայաստանի Հանրապետության դաշնակիցն է համարվում, բայց միլիարդավոր դոլարների զենք է վաճառում Ադրբեջանին, եւ վերջերս Ադրբեջանի նախագահը իր հարցազրույցներից մեկում ասել է, որ պատրաստվում է նոր խմբականակ գնել Ռուսաստանից եւ զարգացնում են ռազմատեխնիկական համագործակցությունը Մոսկվայի հետ։ Սա միթե մեզ համար փորձ չէ, արդյոք հինը չմարսած մենք նոր աղետի մեջ չենք ընկնում սրանով։ Ինչ է նշանակում, քանի որ երկար տարիներ ադրբեջանական այդ զենքերը, որոնք որ գնվել են Ռուսաստանից, դրանով սպանվել են մեր զինվորները։ Ընդհանրապես մենք, երբ որ ասում ենք Ռուսաստանը մեր ստրատեգիական դաշնակիցն է, Ռուսաստանը նաև հայտարարում է, որ Ադրբեջանն էլ ստրատեգիական գործընկերն է։ Գործընկեր եւ դաշնակից տերմինների տարբերությունը այստեղ քիչ հասկանալի է, բայց նրանք ամեն անգամ ընդգծում են, որ հավասարակշռված հարաբերություններ ունեն Հայաստանի եւ Ադրբեջանի հետ։ Դա մեկ, երկրորդը զենք, այն զենքը, որը որ ի վիճակի է Ռուսաստանը արտադրել եւ վաճառել, այդ զենքը 3-ի առաջորդվա զենքն է։ Վաճառքի հանվում 3-ի առաջորդվա զենքը, այն զենքերը, որ մենք ունեինք եւ 44 օրյա պատերազմի ժամանակ այդ զենքը դարձավ մետաղալոմ եւ տրիումֆ։ Բաքվում անցկացվեց որպես ռազմավար։ Եթե մենք գուցե դա գախտնի պահենք, եթե Ռուսաստանից է գնում զենք Ադրբեջանը հաջորդ պատերազմի համար, մենք դա պետք է ողջունենք, պետք է խրախուսենք, պետք է ասենք, հա, ինչ վտանգավոր է, շատ վատ է, մենք պետք է ձևեր թափենք, որ իբր թե այդ զենքերը կսպառնան մեր անվտանգությանը։ Ռուսաստանը նաև որպես գերտերություն, առնվազն ռեգիոնալ գերտերություն եւ միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի մշտական անդամ, պարտավոր է ըստ կանոնադրության եւ չգրված օրենքների ապահովել հավասարակշռությունը իր, ասենք այդ բանը, իր ազդեցության գոտում գտնվող երկրներում խաղաղություն ապահովելու գլխավոր պայմանը հավասարակշռությունն է։ Սպառազինությունների ուժերի բալանս կոչվածը պետք է պահպանվի։ Դա նշանակում է, որ մեզ նույնպես մատակարարելու է այդ մետաղալոմից։ Հիմա այստեղ խնդիրը այլ բան է, իսկ կողմնակի ինչեր կարող են լինել։ Այ հիմա մեզ պետք է անհանգստացնի շատ մեծ քանակությամբ ադրբեջանական զենքի դիմաց։ Մենք ինչ զենք ունենք, բացի ճիշտ նույն որակի զենքից, ավելի որակյալ, ավելի ճշգրիտ, ավելի խնայողական, ավելի դիպուկ կրակող զենք պետք է մենք ունենանք, ու այդ զենքը պետք է հայթայթենք այլ աղբյուրներից։ Ճիշտ այնպես, ինչպես այս պատերազմում մեր պարտության պատճառը նա էր, որ բացի այն զենքից, որը որ մենք գնել էինք կամ նվեր էինք ստացել Ռուսաստանի Ֆեդերացիայից, Ադրբեջան ուներ նաև զենքի տեսակներ, որոնք չէր արտադրվում Ռուսաստանում, որից մենք չունեինք, այսինքն դա կարևոր է։ Հիմա մեր խնդիրն է հայթայթել, արտադրել, հնարել, նկարել, գտնել զենքի տեսակներ, որոնք կարող են ապահովել հավասարակշռությունը առնվազն Ադրբեջանի ձեռք բերած զենքերի հետ։ Ու մենք պետք է ընդհանրապես նկատի ունենանք, որ արդեն մենք իրավունք ունենք ասելու Թուրանի ձեռք բերած զենքերի հետ, որովհետև այս պատերազմը ցույց տվեց, որ Ադրբեջանը մենակ չի։ Նրա կողքին կանգնած է իր դաշնակից Թուրքիան։ Այսինքն մենք պետք է հաշվենք մեր զենքը, ինչքան զենք պետք է ունենանք, որպեսզի բավարարի, որպեսզի մենք դրանով կարողանանք մեր անվտանգությունը ապահովել, խոցելով Թուրքիային, Պակիստանին, Ինդոնեզիային,
Ադրբեջանին, Ուզբեկստանին, Ղազախստանին, այդպեսի այդ քանակությամբ զենք մենք կունենանք, թե չենք ունենա։ Իմիջայլոց այդ երկրներից մի քանիսը, որոնք որ նշեցիք, հապկ անդամ երկրներ են, իսկ Հայաստանը հապկի անդամ է համարվում նույնպես, եւ անվտանգային ցանկացած խախտման դեպքում պետք է Հայաստանի կողքին կանգնեն, հա, պաշտպանեն սահմանները։ Այ ինչպես է ստացվում, որ հապկը ամեն անգամ խուսափում է իր պարտականությունների կատարումից, որակելով սահմանային միջադեպ միայն։ Դա շատ հետաքրքիր հարց է, շնորհակալություն հարցի համար։ Մի քանի օր առաջ, մի քիչ ավելի շատ, մի շաբաթ առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետը ձևակերպեց Հայաստանի վերաբերմունքը հապկի նկատմամբ, ասաց, որ մեր դաշնակից Ռուսաստանի Ֆեդերացիան տեղ էր գնում, մեզ հետը հրավիրեց։ Այսինքն մենք ինքը հայտարարեց, որ մենք այնտեղ դաշնակիցներ իրականում չունենք։ Մենք Ռուսաստանի դաշնակիցն ենք, Ռուսաստանը մեզ ուր տանում է, հետը գնում ենք։ Այդ դեպքում ինչու ենք հիմա հապկում։ Հիմա ես անձնական կարծիքը իմ այն է, որ հարկավոր է այդ դեպքում լինել ավելի անկեղծ։ Պետք է Ռուսաստանին ասենք, մենք կլինի, որ այդտեղ ձեր հետ չգանք։ Նրանք մեր դաշնակիցները չեն։ Մի քանի պատճառներով։ Առաջինը, նրանք մեր թշնամու դաշնակիցն են։ Դա մաթեմատիկայի գլխավոր բանաձևերից մեկն է, և մենք դեռ դպրոցական տարիներին դա գիտենք։ Իմ թշնամու բարեկամը, իմ բարեկամը չի։ Եթե նրանք ընդհանրություններ ունեն շատ հարցերում և իրար աջակցում են, ուրեմն մենք այնտեղ չենք կարող լինել։ Ընդհանրապես դա ինչ է նշանակում, նրանց տեղեկացնել մեր սպառազինության որակի մասին, չէ՞ որ գաղտնիքներ կան, հապկում քննարկվում են։ Դա գաղտնիք է ՆԱՏՕ-ի համար կամ Հնդկաստանի համար գաղտնիք է, բայց մեր ունեցած սպառազինության որակը, մեր ծրագրերը գաղտնիք չեն Ղազախստանի համար։ Այսինքն մենք բացում ենք մեր քարտերը նախորոք նրանց առաջ ու խոցելի ենք դառնում։ Ուրեմն մենք պետք է Ռուսաստանին ասենք, որ մենք ունենք խնդիրներ այդ երկրների հետ։ Ուրեմն մենք ձեր հետ չենք գա այնտեղ, ձեր հետ մնում ենք դաշնակից, բայց նրանց հետ չէ։ Այսինքն մենք պետք է հայտարարենք, ես միշտ դա ասել եմ, որ ես կողմ եմ, որ մենք անկեղծ լինենք։ Դիվանագիտությունը դա կեղծավորության ինստիտուտ է, բայց ունի նույնպես կանոններ։ Այսօր ժամանակակից աշխարհը ճանաչում է այդ կանոնները, մենք պետք է անկեղծ լինենք, ասենք, որ այո, մենք նրանց հետ դաշնակիցներ չենք կարող լինել, չենք կարող լինել նույն հարթակում անվտանգային, բայց մենք կարող ենք միասին ունենալ տնտեսական հարաբերություններ, ունենալ օրինակ համաճարակային հարաբերություններ, կարող ենք տերորիզմի դեմ պայքարել որևէ տեսակի։ Մենք այդ գործում ճիշտ այնպես, ինչպես միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությունն է պարտադրում, կամ Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության կանոնադրությունը, երբ որ սկսվում է համաճարակ, մենք այդ համաշխարհային առողջապահության կանոններով պատրաստ ենք համագործակցել Ղազախստանի հետ, նույնիսկ Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Մենք պետք է Ռուսաստանին անպայման դա ասենք։ Դա գուցե տհա չլինի Ռուսաստանի հետ, ասենք, որ այդ ակումբը, ուր որ դու գնում ես, այդ ակումբում մեզ չեն սպասում, մենք չենք ուզում նրանց հետ լինել նույն ակումբում, նույն շարքում, նույն տողանում մենք չենք ուզում լինել, որովհետև մենք ուզում ենք, որ աշխարհը իմանա, որ մենք նրանց հետ չենք, այդ բռնապետությունների ակումբում չենք մենք, դե մի քանի պատճառներ կան։ Ես կարծում եմ, որ ժամանակն է, որ մեր իշխանությունները դա ասեն, ինչքան էլ որ դա տհաճ լինի։ Ի դեպ, տհաճությունը, տհաճություն պատճառելը դաշնակցին նույնպես կանոնների մեջ, դաշնակցային հարաբերությունների մեջ մտնում է, անում են մեր դաշնակիցները բաներ, որ մեր սրտով չի։ Մեր շահերից չի բխում։ Այո, դեմ է մեր շահերին, դեմ է մեր անվտանգությանը, մեր զարգացմանը։ Պարոն Աշակյան, իսկ Հայաստանը կարող է իրեն թույլ տալ տարածաշրջանում ունենալ նոր ռազմավարական դաշնակից, օրինակ իդեմս Իրանի, թե նման քաղաքականություն կամ դիվանագիտություն չպետք է իրեն թույլ տա Հայաստանը։ Իրանը նախ եւ առաջ մեզ ձեռք չի պարզում դաշնակցի։ Պետք է մենք իմանանք, որ Իրանը կիսաթուրքական պետություն է։
Մենք խոսում ենք Սասանյանների մասին, Պարթևների մասին, Իրան ասելով մենք հասկանում ենք այն հին ժամանակները, Իրանը արդեն 1000 տարի է թուրքական լծի տակ է, այդ հռչակավոր հայտնի Շահ Աբասը, Նադիր Շահը, Ռեզա Փեհլևի Շահը, դրանք թուրք են, այսօրվա Իրանի գերագույն գլխավոր Պաշտոնյան նույնպես ազգությամբ թուրք է, Այսինքն մենք Իրան ասելով պետք է հասկանանք Օսմանյան Թուրքիային մրցակից թուրքական պետություն։ Մենք չենք կարող նրա հետ լինել դաշնակից։ Նրանց մեջ երբ պատերազմ է լինում, օրինակ Դավիթ Բեկի ժամանակներում։ Մենք կարող ենք առիթից օգտվել այս կամ այն կողմին աջակցել։ Երբ նրանց մեջ կա մեծ հակասություն։ Հիմա երբ նրանց մեջ չկա հակասություն, լուրջ հակասություն, Մենք հույս ունենանք, որ Իրանը, Իրանում ապրող թուրքական զանգվածը, ազդեցիկ զանգվածը, բանակային հրամանատարությունը մեզ ձեռք կպարզի Ադրբեջանի դեմ պատերազմի ժամանակ, դա միամտություն է։ Միթե ինչ-որ կետում մեր եւ Իրանի շահերը չեն համընկնում են։ Որոշ տեղերում համընկնում են, ես ասեցի, երբ նրանց մեջ կա մրցակցություն, երբ Թուրքիայի Հանրապետության եւ Իրանի մեջ կա մրցակցություն, մենք կարող ենք դրանից օգտվել, բայց միշտ պետք է զգուշանանք, որտեղ նրանք կարող են համաձայնության գալ, ցանկացած պայի կհոգնեն, կամ այլ պատճառով համաձայնության կգան, մենք դառնալու ենք մանրադրամ, ճիշտ այնպես, ինչպես այսօր։ Այսօր, օրինակ, մեր դաշնակից Ռուսաստանի ռեսուրսները բավարար չեն, նա չունի այդպիսի ռեսուրսներ, որպեսի կարողանա մեծ թուրանի դեմ Իրանի թուրքերի, Ադրբեջանի թուրքերի, Թուրքիայի թուրքերի, Թուրքմենիայի, Ուզբեկստանի, Ղազախստանի թուրքերի դեմ ինքը չի կարող հիմա մարտահրավեր նետել, այսինքն չի կարող համարձակ լինել, անհամարձակ է Ռուսաստանը եւ տեսնում եք մեզ է հանձնում, ոչ չի կարող օրինակ Վորոնեժը հանձնել, կարելի է, չէ՞, օրինակ Թաթարիային տալ ինչ որ շրջան, թաթարական հանրապետությանը, կա այդպիսի ավտոնոմ հանրապետություն կա, չէ, նա Հայաստանն է զիջում թուրանին եւ ժամանակավոր խաղաղություն է ձեռքում, ինչեւ որ նրանք կբախվեն։ Այ ես կարծում եմ, որ ճիշտ այնքան, ինչքան որ մեր շահերը համընկնում են Ռուսաստանի շահերի հետ, այդքան էլ մոտավորապես համընկնում են Իրանի շահերի հետ, որտեղ նրանք ունեն մրցակիցներ, Թուրքիան, թուրքական զանգվածը, թուրքական պետությունները ոչ միայն թուրքալեզու, դա թուրանն է, նրանց շահերը հակասական են Իրանի հետ պարսկական ճնշման հետևանքով եւ Ռուսաստանի հետ ռուսների ճնշման հետևանքով, այսինքն մենք առանձին Ռուսաստանի հետ իհարկե դաշնակիցներ ենք, մենք եվրոպացի ենք, մենք քաղաքակրթական դաշնակիցներ ենք եւ սահմանապահ ենք, ուզենք թե չուզենք, Վրաստանը, Ուկրաինան, Հայաստանը, Էստոնիան, մենք սահմանապահ դաշնակիցներ ենք քաղաքակրթական, բայց ամեն անգամ, երբ Ռուսաստանը շեղվում է, դառնում է ոսկեհորդա, նա երկգլխանի է, չէ՞, այդ արծիվը, գերբը, հետաքրքիր է, նա պարբերաբար տատանվում է, մակընթացություններ եւ տեղատվություններ են լինում, հենց որ նա դառնում է թուրքական, այդ դեպքում ես համար դառնում է վտանգավոր, Իրանի հետ մենք այդ չափով կարող ենք լինել դաշնակից, գործընկեր, տնտեսական, քաղաքական, զինվորական, բայց մեծ հույսեր չդնենք։ Ես ձեր հարցին այսպես կպատասխանեի։ Հայաստանը իհարկե կարող է ունենալ դաշնակիցներ, այլ դաշնակիցներ։ Ընդհանրապես Հայաստան պետության գոյությունը պայմանավորված է այլ դաշնակիցների, ես կասեի դրանք քաղաքակրթական դաշնակիցների ջանքերի շնորհիվ, օրինակ ձեր քարտեզը այստեղ։ Այսինքն այս քարտեզը պարտադրեց Թուրքիային եւ այն ժամանակվա բոլշևիկյան Ռուսաստանին պահպանել հայկական օջախ, հայերի համար օջախ, աղոթատեղ, լեզվի, մշակույթ։ Քանի որ միասնական Հայաստաններ, արևմտյան Հայաստաններ ընդգրկում կար մեկ միասնական պետություն, ճանաչված պետություն, իսկ այս պարագայում կարելի է ասել գնալով Արցախյան պատերազմից հետո նամանավանդ գնալով ավելի ենք մխրճվում այն վատ տարեթվերի մեջ, որոնք որ մեզ պարտադրելու են ամենավատագույն սցենարներով շարժվել։ Այս պարագայում, պարոն Արշակյան, ո՞րն է հայկական օրակարգը։
մենք ունենք օրակարգ, ի՞նչ օրակարգ է դա։ Այո, մեր օրակարգն է անկեղծ լինելը, սևերին ասել սև, սպիտակներին ասել սպիտակ, դաշնակիցներին ասել դուք մեր դաշնակիցն եք, փաստաթուղթը դնել սեղանին այս պատճառներով, օրինակ մշակութային, տնտեսական, քաղաքական, մենտալ, պես ասենք, մենտալից հետո մենք դաշնակիցներ ենք, մենք ձեր սահմանապահն ենք, այսինքն դուք ուզեք, թե չուզեք, մեզ պետք է ապահովեք, մեր անվտանգությունը պետք է ապահովեք, նույնիսկ երբ դուք ծուլանում եք, նույնիսկ երբ ձեր մոտ համաճարակ կա, ձեր մոտ էմիգրանտներ կան, դուք ինչ-որ հոգսեր ունեք, միևնույն է, մենք ձեր սահմանը պահում ենք և պահում ենք լավ։ Օրինակ, երբ դաշնակիցները Աղվանստանից հեռացան, 1.5 տրիլիոն, 1.3 տրիլիոն դոլարի ջանք էր թափված Աղվանստանում աշխարհիկ պետություն պահելու համար։ Հենց որ հեռացան դաշնակիցները, եվրոպացիները հենց որ հեռացան, արևմուտքը հենց որ հեռացավ, մի շաբաթ տևվեց ընդամենը այդ աշխարհիկ պետության գոյությունը, մի շաբաթ տևեց, երբ մեզանից հեռացան մեր դաշնակիցները անցյալ տարի, բացակայում էր մեր դաշնակիցը, մեղմ ասեմ, չէ, բացակայում էին, ուզում եք ասել, դասալիք էին մեր դաշնակիցները, մեր հասարակությունը, ուզում եք էմոցիոնալ ասեմ, մեր ծնողները, մայրերը, հայրերը, քույրերը, եղբայրները, բոլորս միասին 44 օր անզնազող կռվել ենք մեր հայրենիքի համար և քաղաքակիրթ աշխարհի պալիգոնի համար, մենք նրանց սահմանն ենք պահել, պահպանելով, պաշտպանելով մեր հայրենիքը, մեր կյանքը, մեր ունեցվածքը, մեր արժանապատվության համար կռվելով, մենք նաև իրենց սահմանն ենք պահել աներևակայելի զոհաբերությունների գնով, այդ մի քանի հազար զոհ ասելով, յուրաքանչյուր ընտանիք հայկական և Սփյուռքի հետ միասին, յուրաքանչյուր ընտանիք կորցրել է իր հարազատին, իր երիտասարդ առողջ ազնիվ անզնազող տղային, ովքեր էին զոհվում, բանակում, ովքեր մնացին մինչև վերջ, մենք ցույց տվեցինք աշխարհին, որ մենք վստահելի գործընկեր ենք, մենք մեր գործը լավ ենք անում, մենք լավ ենք կռվել, կանգ առավ հակառակորդը, կանգ առավ, հենց այնպես չէր, դուք գիտեք, նրանց քարոշչությանը ես հետևում եմ նրանց քարոշչությանը, ռուսալեզու, թուրքալեզու, հետևում եմ, նրանք կարծում էին, որ մի շաբաթ հետո դուք երիտասարդ կանայք, քույրերը այդ զինվորների, հարսնացուները կանայք, գնալու են իրեն զինվորներին հետ բերեն, ասելու են հետ եկեք, վտանգավոր է, չկրվեք, եկեք ապահով, հյուսիսային պողոտայում բունկեր կա, այդ բունկերում թաքնվեք, այդպես էին կարծում իրենք, մի շաբաթ հետո հայ զինվորը լքելու էր ամեն ինչ ու հեռանար, 44 օր կռվեցինք, հետ չբերեցինք մեր զինվորներին, մնացինք, մենք ասեցինք, որ ձեր թիկունքը ապահով է, մենք ձեզ հավատում ենք, մենք ձեզ վստահում ենք, մեր կյանքն ենք վստահում ձեզ, դա հրաշալի հրաշք էր ու աշխարհը դա հարգում է, մենք հիմա հարգարժան ժողովուրդ ենք, մենք պատիվ ունեցող ժողովուրդ ենք, այդ դա մեր ռեսուրսն է, մեզ հետ գործ ունեցողը գիտի, որ մենք կայուն ժողովուրդ ենք, մենք կանք, որպես դաշնակից կմնանք նրանց հետ, մենք ուխտադրուշ չենք, այդ երթմանը մեր զինվորը և մենք քաղաքացիները Հայաստանի Հանրապետություն հավատարիմ մնացինք, ճիշտ այդ ձևով, եթե մենք հավատարիմ ենք, մենք տնտեսական հարաբերություններում, առողջապահական հարաբերություններում, մշակութային, մարդասիրական հարաբերություններում մեզ հետ կարելի է աշխատել, մենք վստահելի ենք, այդ դա ռեսուրս է, մենք պետք է այդ ռեսուրսը օգտագործենք, այս չարաբաստիկ, դժբախտ պատերազմը
ռեսուրս է։ Մենք դա պետք է օգտագործենք, ասենք մենք լավ զինվոր ենք, հավատարիմ եւ անznazող զինվոր ենք մեր քաղաքակրթության համար, մեր հայրենիքի համար։ Թերևս շարունակելով ձեր միտքը, պարոն Արշակյան, Արցախյան պատերազմից հետո մենք անընդհատ ինչ-որ տարածքներ ենք զիջում, մենք ասելով նկատի ունեմ Հայաստանի Հանրապետությունը, անընդհատ տարածքներ ենք զիջում։ Արդյոք սա զիջողական օրակարգ չէ։ Հարկադրական օրակարգ է, զիջողական է, որովհետև ես արդեն ասացի, նախ պետք է մենք ասենք։ Փոխելու բան չունենք զիջողական օրակարգ։ Մենք պետք է ավելի, մենք դա պետք է չհանձնենք։ Այսինքն դիմադրություն ցույց տալը, հիմա գիտեք, չէ՞, մի քանի քրեական գործեր կան։ Ես ձեզ ասեմ, աշխարհին հայտնի մեթոդ է, յուրաքանչյուր հանձնված դիրքի համար, յուրաքանչյուր զոհված զինվորականի, գերավարված զինվորականի համար քրեական գործ է հարուցվում ամբողջ աշխարհում, այդպես է եղել հին աշխարհում, միջնադարում, վերջերս ստալինյան 273-րդ հրամանակա, գերի չհանձնվել, կռվի մինչև վերջ, բփամփուշտը, դիրքը, զենքը դրա համար է, քո գործը դա է, կռվել, պաշտպանել հայրենիքը, չզոհվել, կյանքդ խնայիր, անմիտ զոհության մասին չի խոսքը, կռվում ես մինչև վերջ։ Հիմա մենք, երբ որ զորամասեր են հանձնվում գերի, այդ դա ծանր քրեական գործ է, դա գեներալների, ուսադիրների աղբանոց նետելն է եւ նրանց մեղադրյալի աթոռին նստացնելը, որտեղ ով է պլանավորել, ով է թույլ տալիս, որ մեր զինվորականը համապատասխան զենք չունենա, համապատասխան հանդերձանք չունենա, աճուրդի հանեք ձեր վիլաները, հենց հիմա վաճառեք ինչ որ ունեք, մենք համաձայն ենք, որ կոռուպցիաների ունեցվածքը վաճառվի եւ դա դառնա զենք, զինամթեր, սպառազինություն, դառնա բունկեր մեր բանակի համար, եթե զինվորը սպառազինություն չունի, չունի զինվորը զենք, չունի համապատասխան դրոն, չունի, ինչի չունի, ծախեք ձեր մոնումենտի ապարանքները, ձեր, մենք հայերս, Հայաստանի քաղաքացիներս, մեր ունեցած ունեցվածքը պետք է վաճառքի հանենք, անկախնանից, որ դրա տերը կոռուպցիաներ է, գող է, ավազակ է, թալանչի է, դա մեր ունեցվածքն է, մենք դա պետք է վաճառենք, հետո կպարզվի, եթե նա ազնվորեն դառը քրտինքով լոլիկ եւ վարունգ ծախելով է այդ ապարանքը սարքել, 1500 քառակուսի մետր, 1500 քառակուսի մետրանոց բնակարաններ կան, դրանք պետք է վաճառվեն եւ այս շտապ կարգով փող կա, ով որ ասում է փող չկա, 1 տրիլիոն դոլար ունեցվածք ունի հայ ժողովուրդը, հաշվել են, սրանից 10 տարի առաջ 500 միլիոն էր եւ երկրաչափական աճ ուներ մեր ունեցվածքը, նախ եւ առաջ մենք ենք, չէ՞, ունեցվածք, որ ասում են հայ մարդն է նախ եւ առաջ, մեր ինքնությունն է, եթե դա ոչնչանում է, ինչներիդ է պետք այդ տրիլիոնը, ուրեմն վաճառեք, սահմանը պահեք, հայ զինվորին հանդերձավորեք, հայ սպային ապահովեք, նրա ընտանիքը պետք է ապահովված լինի, դու գիտեք ինչ կան է աշխատավարձը պայմանագրային զինվորի, մի քիչ պակաս Իսրայելի շարքայինի ամսական ռոճիկից, ուրեմն ավելացրեք նրանց ֆինանսական ապահովումը, ավելացրեք զենքը, զինամթերքը, տրակտորներ տարեք, թող խրամատներ փորեն, դա էլ չեն անում։ Մամուլում շրջանառվող հիմնական թեմաներից մեկը դա դեմարկացիան եւ դելիմիտացիան է։ Արդյոք սա չի դժվարեցնի նախ առաջին արևմտյան Հայաստանի համար մղվող պայքարը եւ երկրորդ Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքների հետ վերման պայքարը, մենք ինչ կստանանք սրանից։ Ինչ օրակարգ կարող ենք թելադրել այս դեպքում նախ առաջին արևմտյան Հայաստանի համար։ Արևմտյան Հայաստանի համար մենք արդեն համազգային ճակատ ունենք, դա գենոցիդի ճանաչումն է, գենոցիդի ճանաչում, երբ ասում են ու թուրքերը դիմադրում են, պատճառն այն է, որ հայրենիքի կորուստը մենք չենք ճանաչում, այսինքն մենք փոխհատուցում ենք ուզում եւ այդ փոխհատուցումը պետք է լինի տարածքով, այսինքն այդ ռազմաճակատը կարծում եմ, որ մենք պահում ենք բավական լավ, մենք կռվում ենք այդտեղ այն ռեսուրսներով, որը, որ ասենք Մենենդեսը
Amerikայի միացյալ նահանգների իշխանությունները դա մեր կողքին են, մեր դաշնակից են, Ֆրանսիան մեր դաշնակիցն է այդտեղ, այդ ռազմաճակատում։ Մենք պետք է ավելի ակտիվ լինենք, այսինքն Հայաստանի Հանրապետությունը իր մասնակցությունը պետք է բերի։ Մենք մի տեսակ ասում ենք առանց պայմանների մենք ուզում ենք Թուրքիայի հետ հաշտվել։ Ես կարող եմ Հայաստանի Հանրապետությունը վճռել Արևմտյան Հայաստանի ճակատագիրը։ Տեսեք, մենք գուցե այդտեղ հավաքվածներից, այս սրահում հավաքվածներից երևի էլի արմատներով Արևմտյան Հայաստան։ Ես մշեցի եմ ծակումով։ Բանեցի եմ։ Ահա։ Այսինքն ի՞նչ, իմ շահերը պայման չէ։ Իմ հայրենիքը, իմ նախնիների հայրենիքը ի՞նչ ուրանում եք, թե ինձ տուրիստ որպես տանելու եք։ Ես ասում եմ, չեմ մոռանում դա։ Դա պայման է Թուրքիայի հետ մեր հարաբերությունների պայմանը դա է։ Ճիշտ այնպես, ինչպես կան, չէ՞, հիմա ուրացած հայեր Թուրքիայում, ասում են միլիոններով գենետիկա, գիտեք, լաբորատորիայում ստուգում են, ասում են, պարզվում է, որ սա այլ է հայ։ Ես այդպես չեմ համարում, հայի ինքնությունը այլ բան է։ Մենք հայեր, երբ ասում ենք, բոլորովին այլ բան ենք հասկանում, գենետիկա չի լաբորատորիայում, նա հայ չի։ Ահա արդեն թուրք է, հույն է, ես չգիտեմ, արաբ է եւ այլն։ Ես ճանաչում եմ, հիշում եմ իմ հայրենիքը, Արևմտյան Հայաստանը։ Արևմտյան Հայաստանը չի, իմ հայրենիքն է, Հայաստանն է։ Ես հիշում եմ ու Թուրքիայի գողին ես բռնել եմ, ձեռքը բռնել եմ։ Հիմա ինձ ասում են, առանց պայմանի բաց թող, ասում եմ, բայց դա գողին բռնել եմ ես։ Ինչի՞ պետք է բաց թողնեմ։ Պետք է նրան պատժեք։ Մենք կպատժենք, արդեն պատժում ենք 100 տարի։ Թուրքիան մեր պատճառով, իր գողության պատճառով չի ճանաչվում քաղաքակիրթ աշխարհի կողմից որպես գործընկեր։ Արդեն 50 տարուց ավել է խնդրում է, միջանցքում կանգնած է Թուրքիան Եվրոմիության։ Ուզում է Եվրոպա մտնել, ասում են չէ։ Ճանաչիր հայերի իրավունքները, ճանաչիր մեղքդ, նոր մենք հեզ հետ կսկսենք բանակցել։ Ուրեմն ես պետք է գտնեմ, որ դա պետք է մենք շարունակենք։ Այդ պայմանը կա, չի կարող այդ պայմանը չլինել։ Մենք չենք կարող Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսին դեմ գնալ։ Նախագահը նրանց, եթե ասում է, որ հանցագործ է Թուրքիան, Օսմանյան կայսրությունը հանցագործություն է կատարել, նրա իրավահաջորդները չեն ճանաչում այդ հանցագործությունը, նշանակում է շարունակում են հանցագործությունը։ Մենք Ամերիկային ասում ենք, գիտես ինչ, քո կարծիքը հաշվի չենք առնում, մենք որոշել ենք հաշտվել, ուրանալ, մենք քեզ դեմ ենք, մենք դեմ ենք Ամերիկային, մենք դեմ ենք Ռուսաստանին, Ռուսաստանն էլ է ճանաչել գենոցիդը, մենք Ֆրանսիային դեմ ենք գնում դրանով, ես դրան համաձայն չեմ, ես նրանց հետ համերաշխեմ։ Իսկ Արևելյան Հայաստանի համար, Սովետական Ադրբեջանում 500,000 հայ էր ապրում, նրանց շահերը ով է պաշտպանելու, այնտեղ էլ պայման ունենք մենք, բա Սումգայիթի հայերը, բա Բաքվի հայերը, Կիրովաբաթի հայերը, բա Շուշիի հայերը, բա Շուշիի հայերի շահերը ով է պաշտպանել, Հադրութի հայերը։ Մենք առանց պայման ասում ենք, համաձայն ենք, Հրիստային պողոտայում լավ է, իմիջևս լավ չի, ես որպես երևանցի ասեմ, լավ չի, Հրիստային պողոտան սխալ է, այդպիսի բան չպետք է լիներ, բայց իրենց թվում է, թե դա լավ է, ես ասում եմ, չէ, բա Հադրութը։ Հիմա մենք խոսում ենք արդեն Գորիսի մասին ենք խոսում, Խափանի մասին ենք խոսում, մեր օրակարգում պետք է լինի ադրբեջանաբնակ, Սովետական Ադրբեջանի հայերի իրավունքները որտեղ են ապրելու, ինչ պարտադիր է, որ նրանք գաղթական լինեն։ Ես համաձայն չեմ, որ նրանք Կանադայում ապրեն, Կանադան տալիս է, ասում է, եկեք, ես այստեղ տալիս եմ, թոշակ են տալիս, մինչև լեզուն սովորես, աշխատանքի տեղավորում են, սովորեցնում են, ես ասում եմ, համաձայն չեմ, ինչի պետք է Հադրութին գնա Կանադայի մեջ ցուրտ Սիբիրում ապրի, նրանց Սիբիրն է։ Ես կարծում եմ, որ պետք է նրանք Հադրութում ապրեն, թող Հադրութում ապրելու լավ պայմաններ լինեն, դա մեկ։ Երկրորդը, 1991 թվականին Ադրբեջան կատարել է հանցագործություն, լիկվիդացրել է Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ մարզը, դա հանցագործությունն է, ՄԱԿ-ի կանոնադրությունով, մենք չենք գրել այդ կանոնադրությունը, այն նրանք, ովքեր որ գրել են այդ հինգ պետությունները,
հինգ պետություն անվտանգության խորդը, հակա հիտլերյան կոալիցիան գրել է ՄԱԿ-ի կանոնադրությունը, այնտեղ գրված է, որ ավտոնոմ մարզի լիկվիդացիան հանցագործություն է, Ադրբեջան պետությունը կատարել է հանցագործություն, լիկվիդացրել է հայերի ավտոնոմ մարզը, դա էլ է օրակարգ, տեսնեք ինչքան բան կա անելու։ Իսկ մեր անելիքները այս պահի դրությամբ, որոնք կարող են լինել, որպեսզի մենք կարողանանք այս ծանր իրավիճակից թեկուզ ժամանակավոր դուրս գալ։ Երբեք դուրս չեն գալու ծանր վիճակից։ Աշխարհագրությունը ասում են դատավճիռ է։ Մենք պետք է հենց մենք էլ մնացել ենք, նրանք ովքեր որ դիմացել են ծանր վիճակին, սելեկցիա է տեղի ունեցել, ով չդիմացել հեռացել է, այն ես ասեցի արաբներ, թուրքեր հայկական ծագումով կան, նրանք հեռացել են, նրանք արաբ են, սիրիացի են, իրաքցի են, պարսիկ են, թուրք են, վրացի կա նույնիսկ, ես գիտեմ ադրբեջանցի էլ կա հայկական ծագումով, իրենք ասում են կա, ուրեմն նրանք գնացել են, մենք մնացել ենք ու մենք պետք գիտենք դա, մենք հենց դա ժառանգություն ենք ստացել, ծանր պայմաններում ապրել, պահել և բազմանալ, մենք պետք է շարունակենք մեր գործը, ծանր է լինելու, անընդհատ պայքար է լինելու, ես ձեզ ասեմ Նագասակիում և Հիրոսիմայում կամ Դրեզդենում շատ ապահով քաղաք էր Դրեզդենը շատ ապահով քաղաք էր, 1944 թվականին այդ ապահովությունը չկար, Լենինգրադն էլ ապահով քաղաք էր, Ստալինգրադը շատ ապահով քաղաք էր, հեռու Ռուսաստանի խորքերում նոր կառուցված քաղաք էր, ուզում եմ այն ասել այնպես չի, որ գիտեք ինչ, մեր երկիրը անապահով է, իսկ կողքի երկրներում ապահով է, այդպես չի, ուրեմն մենք ինչ որ ստացել ենք ժառանգություն, դա պետք է պահենք, պահպանենք և գտնենք ձևը, ճիշտ այնպես ինչպես այդ հիվանդությունները համաճարակը, որ գալիս է, ինչ անենք, որ գալիս է, պատվաստվենք, դիմակներ կրենք, ինչ խորհուրդ է տալիս մեզ բժիշկը, դա էլ անենք, այսպես պատվաստվենք, պայքարենք մեր հայրենիքի համար, մեր ինքնության համար, ձևերը գտնենք, ընտրենք լավ իշխանություն, վստահելի իշխանություն, արհեստավարժ իշխանություն, ամեն անգամ են 10,000 դրամը, երբ որ խցկում են մեր գրպանը, մենք իմանանք, որ վիրուս են խցկում մեր գրպանը, դա մեզ սպանելու է, այդ 10,000 դրամից պետք է խորշենք, պետք է վերցնենք, նույնիսկ ինչ 10,000 դրամ, դա ինչ գին է, մեր հայրենիքի, մեր կյանքի համեմատ։ Թերևս դա կարելի ասել այդ գումարով մեր զինվորների արյան գինն էր հենց։ Հենց մեր կյանքն է դա, եթե զինվոր այնտեղ չմնար, այդ իրարյունը չթափեր, նրանք Երևան է, իրանք արդեն ասում են, Զանգիբասարը, Երևանը, նրանք Նադիր շահի ժամանակներն են երազում, ես ձեզ մի բան ասեմ, գաղտնիք, Լենք Թեմուրը նույնպես թուրք էր, և Բայազետ Սուլթանին վանդակի մեջ էր պահում, այնպես որ մենք պետք է հիմա հույս ունենանք, որ այնտեղից մի Լենք Թեմուր գալու է Անկարան գրավի, Լենք Թեմուրը Անկարան գրավեց փառավոր կայծակնային Բայազետ խաչակիրներին հաղթող Բայազետ Սուլթանին գերի վերցրեց և վանդակի մեջ պահում էր, հետը մաներ տալի, որպես էկզոտիկ մի բան, այսօր մենք հույսեր ունենք, լավ է լինելու, կգա Լենք Թեմուրը Ղազախստանից, Ուզբեկստանից։ Թերևս այս դրական նոտայի վրա էլ ավարտենք, պարոն Աշրակյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում ենք Գերագույն խորհրդի և Ազգային ժողովի նախկին պատգամավոր Ազատ Աշրակյանի հետ։ Կհանդիպենք։